Իդեպ 2021 թվականի նախընտրական քարոզարշավի շրջանակներում ոսկե պարայցելած Նիկոլ Փաշինյանը ասում էր. Ոչ ձեր սրտով արդեն ցնել։ 2024 թվականին նույն ոսկե պարտիների հետ հանդիպմանը Փաշինյանը հայտարարեց. Բարենք ստեղից դուրս գան, գնանք ասենք չէ, չկա այն էլ, չկա այն էլ, չկա այն էլ, չկա։ Դա նշանակում է, որ շաբաթվա վերջ պատերազմն է սկսելու։ Ես գիտեմ ինչ արնելու այդ պատերազմի վերջում։ 2021-ին Կիրանց այցելած Նիկոլ Փաշինյանը բնակիչների հետ հանդիպմանն ասում էր. Գնում եք, քվեարկում եք, մենք մեր անելիքը կանենք։ Իսկ վերջերս 2024 թվականի մարտին նույն Կիրանցի բնակիչների հետ հանդիպմանը Փաշինյանը հայտարարեց. Սահմանագծման գործընթացը եւ կարող է որոշակի խնդիրներ առաջացնել մեր որոշ բնակավայրերի համար։ Իսկ թե ինչ ավարտ կունենան Նիկոլ Փաշինյանի մյուս խոստումները, պատկերացրեք ինքներդ։